արդեն ուշ երեկոյա։ Ես զբաղված էի տների մաքրությամբ, պիրեսով, սրբել, բաղնիկ, զուգարան, փոշիներ, ամաններ լվանալ։ Դավիթի քիթիկները գարիս է, ոնց տեսնում եք, ու մի քիչ էլ հազում է։ Այդպես։ Խորեն ու Արտաշեսը խոհանոցում ընտրում են ու շնտրիկ են անում, կարելի ասել։ Այս խորամանկի ժպիտը նայեք, էյ, այդ ինչի՞ ես դին ժպտում, քիթիկն է, նոր բանով քաշել եմ քիթիկները, այդ յունյումեր կաթացեցի, քաշեցի, բայց հոսքը այն ոչ անդադար է։ Հա Դավ, բարև, դու Աննա TV YouTube-յան ալիքում ես, հայերենի համար սեղմի մեկ, դրա ռուսկվի զիկը նաժմի դվա։ Լավ, իսկ եթե ավելի լուրջ, այսօր Աննայի փոխարեն ես կվարեմ նրա ալիքը, որովհետև ես այսօր մեկ ժամ ծախսել եմ այս գրիմի վրա, որպեսզի ներկայանամ ձեզ։ Ինչ գրիմ է սա, հարցրեցիք դուք երևի թե։ Ուղղակի մամուսին իմ համար Մայլզբերիս կայքից պատվիրել է թատրոնի գրիմ, որը ես այդքան ուզում էի, բայց հաձգձգում էի, որ ասմա ձեռս չէր գնում պատվիրեի, բայց ինքը պատվիրել է, շատ թանկարժույք չի ինքը, բայց գիտեմ խի, այն որ հա ափսոսում է իր վրա։ Մի խոսքով, ես այսպես գրիմ եմ արել ու նկարում էի TikTok-ներ, բան ասեցի շատ լավ առիթ է նաև, որպեսի վլոգը սկսեմ վերջապես, ձեր դատիներ ներկայանամ ու հետո հանգիստ խղճով գնամ ես ամենչում մաքրեմ։ Մի խոսքով, ես դրա գալիս հետաքրքիր կերպարներ կարելի է մտածել գրիմով, սկզբից ուզում էի Ֆրունզիկ Մկրտչյանի կերպարը ստանայի այն հին օրերի երկի մեջ, որ Քաջինազարի դերն է, կարծեմ համ չէ, ասումա վերջացավ ժողովուրդ այդ մասը, հետո հասկացա, որ դա բարդ է, թողնեմ մի ուրիշ անգամ, ու սա էլ հեշտ գրիմ չի, բայց չգիտեմ, մի քիչ կծմծում եմ աշկս, չգիտեմ, միգուցե որակիցական բան, բայց տեսքից շատ լավն է ընդվում, որակը բան, չգիտեմ, մի խոսքով, ես քանի դավոն քնածեմ, այդպես գեղեցկությունը դեմ գցս մաքրեմ ու անցնեմ առաջ իմ առօրյային գրիմը հիշեմ ու ձեզ անպայման ցույց կտամ, որ դուրս գամ ստեղից։ Գրիմը եկել էր այս տուփով, ներսում այս տեսքուն ինքը, եվ իհարկե այսպես բացում ես հարուստ գունապնակ, ես արդեն ստեղ իհարկե օգտվել եմ, լղոզել եմ, բայց ընդհանուր հասկանում եք հիմնային գույները եւ լրացուցիչ կարեւոր երանգներ։ Մինչև ես բորշ եմ ուտում, Արտաշեսը զբաղված է ֆոկուսներով, խորեն ընդ է սիրում է ֆոկուսներ, նաբորներ ունի տարբեր, տվելա Արտաշեսը նստած խաղում ա ուսումնասիրում ա։ Բայց երկու նաբոր ունի պապան։ Հա, երկու նաբոր, բայց ամեն մեկի մեջ տարբեր ֆոկուսներ կան։ Հա, պակայեց ու պակացում։ Հա, Արտաշեսը սելա հիվանդացել, շող ջան, երկուսն էլ հազում են, քիթիկները լիքնա, մի խոսքով, պոլնի կոմպլեկտ։ Եվ խորենի մոտ դասա, ես էստեղ համեմեցի, որպեսի դուխով կա դնեմ կարտոֆիլ, ես անկյունային մասում առանց որևէ համեմունքի նաև Դավիթի համար եմ դնելու ու պատրաստում եմ գազարով կորեական աղցանի պես մի բան։ Ահա եւ աղցանը նույնպես պատրաստ է, խորեն այս աղցանը ուղղակի անչափասիրում, դրա համար ինչքան սարքես ինքը գուտի մեծ սիրով։ Ժողովուրդ ջան, եկեք մի քանի գնումներ ձեզ ցույց տամ, կաշ այս անգամ խնձորի եւ մալինայի, կանաչ ապրանքանիշի հյութ ենք գնել, սա նոր տարվա համար է, դու գիտեք նոր տարվա առևտուրը ես միշտ շուտ եմ սկսում անել, որպեսի վերջում թողու բոհի մեջ իրար ուտել, ջարդելու մեջ չընգնեմ, չեմ սիրում տենց բաներ։ Խորենին ասել էի, որ գրի իմ շատ սիրելի քաղցը սուզուխը ու այս ֆիրմայինն եմ միշտ առել ամեն տարի, ինքը շատ համով է, հուսամ որ այս տարի բացառություն չի լինի, տարբեր համերով է, մի խոսքով հավկիցներ, լավաշներ, էլի մի քանի օրվա այսպես այն ինչ-որ պակասեր հետ ենք բերել, կաթնաշորներ, սպագետի, հնդկաձավար, թածանձրոցիկ, ավսյանկա, խլեպցիներ, առել ենք էլի շամպայն ու էլի փոքրը, անցած տարի էլ ենք փոքր առել, որտեվ մենք չենք խմում համարյա, ուղղակի այդ պահին չխկացնելու համար է պետք, իմաստը չեմ տեսնում, առնել ու թափել։ Եվ ջերմուկներ, եվ Արտաշեսին ենք առել, ձեղչի տակեր Արտաշեսին։
Ha, ծանր է բան։ Մեր հայկական շամպայնը այնքան տաք հուշեր է, չէ՞ խորարտնացնում։ Սա մանկությունից է դես տեսել։ Մի խոսքով, անցած տարի բացահայտեցի ես փոքր չափսը, միշտ է մեծն էին գնում։ Էս իդեալական է մեր ընտանիքի համար։ Տենց։ Հիմա այնինչ որ նոր տարվա բարձացնենք այնտեղ, որտեղ պահում ենք, մնացած սառնարա եւ այլն։ Ճանա։ Կարդա շովայ սովայ դա բլյանը ստալանա։ Մեզ մոտորա փոխվել ժողովուրդ ջան, դա ոյս կերակրեցի, հիմա ուզում եմ ես կերակրվեմ, բայց դավը չի թողում։ Այստեղ սենց շիրաշփոթ է, մի քիչ ախորժակ, գազարով աղցան, երեքվա սարկած է, դուխով կայն կարտոշկիլ եմ, մի քիչ կարաքով նորից տաքացրել եմ եւ պանիշ։ Դավիթ Սարտաշես էս խաղում են իրանց համար։ Մի քիչ հետո երևի մեր տուն գայթելի Լիլիթ Լևոնովնան։ Դավոլիս ուզում եմ մի հատ լսի թոքերը ապահովության համար։ Արտաշեսիս է ձեռքի հետ, որովհետև ինքն էլ է հազում։ Ես խոսքով մինչև էլ իրանք խաղում են, ես էլ տնան էի կարգի բերում։ Ուրեմն Արտաշեսիս ուզում էր էլֆիկ դառնալ, ականջները ձեռքերով բռնես, այնպես սուրեր դարձրել, որ էլֆ լինի, որտեղ մամայի մոտ գինյալնի իդեա առաջացավ, ասեցի՝ «Արի տղես, կոչենք ականջները»։ Սկոչեցինք այս մասից այնպես սուր։ Ուինք դարավ էլֆ։ Դեզ որոշել էին նոր տարվա միսը շուտ գնել, որպիսի այսպես ասած նախապատրաստեմ, մի կողմ դնեմ։ Արտաշ ջայջային ասեցի իր այդ վստահելի մարդուց առավ մեր միսը բերեց։ Հիմա մենք կտրատում ենք ջանը։ Բաժանելու ենք մի քանի մասի, սա տոլմայինն է, ստալիշնի սալատին արդեն սառցախցիկում է կտրատած այն չափի, որ պետք է։ Այս անգյունինը Դավոյիս միսիկն է, խաշում դնում եմ պատրաստի եւ բլինչիկն ու տոլման կմնա։ Բաց բլ։ Ասա։ Բաց բլինչիկ կալերիա։ Բլինչիկ ծաչ։ Դե բլինչիկը խմորից։ Ո՞վ կալինի։ Բալա, մի րոպե, հանգիստ։ Միսը այդ միջուկն է, կրուգլի ֆորման այդ Դավոյի հյալացում։ Ինչ ես ասում։ Մեր բժշկուհին եկավ, Արտաշեսի ու Դավիթիս թոքերը լսեց, խորհուրդները տվեց, մի փոքր զրուցեցինք սիրով եւ արդեն ճանապարհեցինք։ Հիմա անցնենք մեր գործերին, բալմի արա, Դավիթիս միսը համարյա խաշել վերջացրել եմ։ Պիտի աղանք միսը, կիսատ մնաց գործը, էլի աղանք, որ գցենք սարցախցիկ, այդ նոր տարվա պրավիզները։ Ոյ ես ուտեմ քեզ։ Անո, գնո, ռեպո, ճապո։ Ապրի մամուսին, ապրի։ Սիրում եմ քեզ, կյանք, որտև դու լավն ես։ Հա, ռեպո, ամեն օր ռեպում, ռեպում։ Դե ավելի շատ ճապում, ռեպատը։ Ладно, это шутка. Գիտեմ, որ ձեզ շատ հաճել է այս միքսերի ձայնը, դրա համար եկեք անջատեմ։ Քանի ճաշմաշ եմ պատրաստում, ասեցի ցիստամ սուսիկը այսօր երկու թթու ավարտի, մեկը արդեն բացել ենք, մյուսը այս հրաշքությունն է։ Օֆ, աման, չգիտեմ, մազերս ներկեցի, բայց մի տեսակ սոխտովը շատ վզվոշ եղավ, շատ։ Երևի նորից կբռնեմ բլոնդին կներկեմ ավելի հանգիստ, բայց էլի շատ բզվաշ է։ Հա, ոչ չգիտեմ, մի խոսքով եկա ասեցի հրաժեշտ տամ ձեզ, վլոգը քիչ-քիչ ավարտեմ, գնամ իմ համար նստեմ, մոնտաժ անեմ, բայց կտրվածքը դուրս գալիս է, կտրվածքը իմն է, էլի մի տեսակ, չգիտեմ, շատ անգծում գեղեցկությունս, ունքերս էլ եմ ներկել տաքստո ընտիրություն, մարդս երեխեքից հետ խաղում է, զիլին այն խաղում։ Ես ասեցի գամ հաջողանեմ ձերդ էլ մի հատ մանդարին ներս արեցի, վսյո տկի նախատոնական մտնոլորդ հապան, բայց գործերը սպրծել եմ, հաջողանեմ, գնամ մոնտաժս անեմ, երեխեք չան, չգիտեմ, դե ինչ ասեմ, լավ մնացեք, չգիտեմ, կոմենտներում գրեք նոր կտրվածքս, նոր մազերիս գույնը հավանեցիք թե չէ, 10 բանանոցով կարող գրեք։ Ինձ դուր գալիս, ոնց է, непривычно, պետք է մի քիչ սովորեմ ու վերջ։ Մի խոսքով, բարին են ձեզ, բաչիկներ ձեզ։ Պակ-պակ։